Այսօր կխոսենք 21-րդ տարի օրգանական սինթեզի նոր ուղղության մասին, որը կոչվում է գերարտադրողական սինթեզ կամ կոմբինատորային քիմիա։ Մինչև 20-րդ տարի վերջը նոր տեղանյութերի ստացման կարևորագույն փուլը նյութի նախակլինիկական փորձարկումն էր, սկրինինգը, ինչը երկարատև և թանկ գործընթաց է։ Քիմիական միացությունների կենսաակտիվությունը բացահայտում էր պատահաբար։ Քիմիկոսները սինթեզում էին տարբեր կառուցվածքներով միացումներ, իսկ կենսաբանները ստուգում դրանց ակտիվությունը։ Սա անվանում էինք պատահական սինթեզ։ Այս մոտեցումը հեռու է գիտական կոչվելուց, սակայն այս մեթոդով բացահայտվել են բազմաթիվ բավական ակտիվ և հաջող տեղանյութեր։ Ներկայում սինթեզված են մոտ 20 միլիոն միացություն, որոնցից բժշկության մեջ կիրառվում է չնչին մասը, մոտ 10,000։ Այս ուղին արդյունավետ չէ, սակայն պատահական սինթեզով ստացված տեղանյութերի առկայությունը հնարավորություն տվեց տեղանյութերի որոնումը տեղափոխել գիտական հիմքերի վրա։ Տեղի նպատակադրված սինթեզի ուրվանկարը հետևյալն է. Նախ մտահղացում, այսինքն պետք է մտածես, ինչ պիտի պատրաստես, ինչ տեղ ես կառուցելու, ինչ ես ստանալու։ Այնուհետև գալիս է սինթեզը, սինթեզից հետո տրվում է նախակլինիկական փորձարկման փուլ, դա սկրինինգն է, որտեղ որոշում են կենտանիների վրա տեղի հիմնականում արդյունավետությունը, անվտանգությունը և որոշում են նաև տեղաչափերը, տեղաձևերը և այլն։ Հաջող փուլը կլինի կլինիկական փորձարկում, երբ արդեն կենտանիների վրա փորձարկումը տեղափոխում է մարդկանց վրա կլինիկական փորձարկում, որից հետո եթե կլինիկական փորձարկումներն իրենց արտարացրեցին, տեղաձևի արտադրության տեխնոլոգիայի կազմակերպումն է, որից հետո կազմում են չափորոշիչ վերլուծական փաստաթղթեր և արտադրություն։ Այստեղ ամենակարևոր փուլը իհարկե մտահղացումն է, որովհետև ամբողջ համակարգը աշխատի սահուն առանց որևէ թերության, ամենակարևորը դա մտահղացումն է, որովհետև եթե մենք մտահղացման փուլում ճիշտ մոլեկուլաներ չմտցնենք, սինթեզը անցնելուց հետո մնացած բոլոր փուլերը չեն աշխատի, եթե մտահղացումը ճիշտ չի, դրա համար շատ մեծ ներդրումներ են անում հատկապես մտահղացում փուլում, որպեսզի մյուս փուլերը կարողանան համաչափ աշխատել։ մտահղացման փուլի լավագույն օրինակը մոշինի ազանցարների ստացումը։ Հայտնի է ձեզ, որ մոշվինը հանդիսանում է հոյակապ ցավազրկող միջոց, իզուշի ոժմանական փիլիսոփաներից մեկը այն անվանել է աստծու նվերը մարդկության։ Սակայն մոշվինը այդ լավ հատկության փոխարեն ունի բազմաթիվ վտանգավոր հատկություններ։ Նա ազդում է սերտանոթային, շնչառական, ստամոքս սարքային համակարգերի վրա և ամենավտանգավոր, որ կարող է առաջացնել հագում։ Միջալյոց հագում առաջացնում բոլոր աննյութերը, որոնք սինթեզվում են նաև օրգանիզմի կողմից։ Եթե մենք ուսումնասիրենք մորֆինանման նյութերի կառուցվածքները, մենք տեսնենք ընդհանուր մի կից բոլորի մոտ, որը ընդգծված է աստղազով, երում է դա, արոմատիկ օղակը, որին հետևում է 1-2-3 ասխազն ատոմ, որից հետո միացված է ազոտը։ Այս բոլոր կառուցվածքներում մենք դա տեսնենք նույնիսկ սինթետիկ պրեպարատներում։ Ուրեմն սա մորֆինանման նյութերի կառուցվածքի համար սա կարկաս է հանդիսանում կամավ, որի շուրջը մենք պետք է հետագայում կատարենք այլ փոփոխություններ։ Ըստ վիճակագրական տվյալների, մեկ հեռանկարային նյութի բացահայտման համար անհրաժեշտ էր փորձարկել մոտ 25,000-ից 50,000 միացություն։ Նոր միացությունների սինթեզի արագությունը շատ ավելի մեծ էր, քան դրանց փորձարկման պրոցեսը։ Այսօր ֆարմացևտիկ ֆիրմաները նախկինում 1 տարում հասցնում էին ստուգել մոտ 10,000 միացություն 1 տիպի կենսաակտիվության բացահայտման համար։ Ներկայում կարելի է ստուգել մինչև 100,000 նմուշ 1 օրում, ծածկելով փորձարկող նյութի միլիգրամներ։ Կոմբինատորային սինթեզը մեծ տարածում չէր ստանա, եթե ժամանակին չհաստատվեր այն բարգածը, որ սկրինինգը կարելի իրականացնել խառնուրդներով։ Այսինքն, եթե տասական փորձանմուշների փոքր քանակներից բաղկացած խառնուրդը կենսաակտիվություն չցուցաբերի, ապա այդ խառնուրդների առանձին 10 փորձարկումների կարիքն այլևս չի զգացվի։ Նախակլինիկական փորձարկումների արագությունը խիստ մեծացավ։ Բնական է, որ կարող է հարց առաջանալ, թե հնարավոր չէ՞ արդյոք այդ խառնուրդներում կդնեն նյութեր, որոնք լինեն անտագոնիստներ և չեզոքացնեն միմյանց ակտիվությունը։ Այդ պատճառով այս մեթոդը նախ կիրառում են հիմնականում քիմիական շարքերի նկատմամբ, որտեղ այդ երևույթն
ավանդույթները քիչ հավանական են։ Նկարագրված է այստեղ գանգլիոնի շարքը։ Կարմիր մասը և կաբույտ մասը կարող են լինել նույնատիպ միացությունների տարբեր կառուցվածքներ։ Այս ամբողջ շարքի սինթեզից հետո պարզվեց, որ նրա մեջ ամենաակտիվը գանգլիոնն է, այսինքն գանգլիոնը հասցացավ և ակտիվ նյութը և առաջատար միացությունը։ Հավանական փորձարկման ժամանակից տեխնոլոգիան կոչվում է գերարտադրողական սկրինինգ, որի նպատակը ոչ միայն տարբեր միացությունների կենսը ակտիվության, այլ նաև միատիպ մոլեկուլների շարքերում սերիա լավագույն բնութագրով ուղղված այսպես կոչված առաջատար միացության կամ լիդերի բացահայտումն է։ Առաջատար միացությունը քիմիական միացություն է, ուղղված ցանկալի հետաշկիր, բայց ոչ օպտիմալ հատկություններով և հանդիսանում է ապագա տեղանյութի կառուցվածքային նախատիպը, պրոտոտիպը, մոդելը, ինչը տեղերի ստեղծման առաջին փուլն է, իհարկե եթե այն չի հայտնաբերվել պատական կամ բնական հնգից։ Սկզբունքորեն առաջատար միացում կարող է լինել նաև բնական աղբյուրներից անջատված միացությունը, այսինքն կենսաակտիվության փորձարկման համար նմուշ կարող է հանձնել նաև անսովոր և բարդ կառուցվածքով բնական մոլեկուլը, որը երբեմն հայտնաբերվում է պատահաբար։ Օրինակ, բնական միացությունների համակարգված սկրինինգի արդյունքում որպես առաջատար միացություն լիդեր բացահայտվել է տաքսոլը։ Հաջորդ սլայդում դուք կտեսնեք տաքսոլը։ Վալիտաքսել, կիսասինթետիկ ազանցալը, տաքսոտեր նրա ազանցալները, որն անջատվել է խաղաղօվկիանոսային կարմրածառի կեղևից և օժտված է կենտրոնական ծագումով մոդելների վրա ին վիվո հակառուցկային բարձր ակտիվությամբ։ Ըստ իրականացված կլինիկական փորձարկումների նախնական տվյալների, այն հանձնանում է ամենահեռանկարային հակառուցկային միացությունը։ Տեսնեք տաքսոլը և նրա ազանցալը, ուրեմն հիմնական կառուցվածքը այսպիսին է։ Հետևաբար, հետագայում եթե մենք ուզենանք սինթեզել հակառուցկային պրեպարատներ, մենք պետք է անպայման ուսումնասիրենք այս կառուցվածքը և ընդունենք որպես մոդել։ Որպես ամբողջական սկրինինգի մեթոդի հաջողված օրինակ կարելի նշել լովաստատինը, նկար 3-ում պատկերված է, որն այժմ մեջ խոլեստերինը նվազեցնող նոր սերմտու տեղանյութերի սիմվաստատին, պրովաստատին համար դարձավ առաջատար միացություն։ Որպես ամբողջական այդ միանման բազային կառուցվածքով և տեղակալիչների տարբեր դասարուղությամբ շատ մեծ քանակի միացումների շարքերը, որոնք ստացվում են նույնատիպ եղանակով, նույնանման ազդանյութերով և ունեն կարգավորվող բաղադրություն, կոչվում են կոմբինատորային գրադարաններ կամ համակցային գրադարաններ։ Որպես առաջատար միացում կարող է ծառայել նաև արդեն հայտնի տեղանյութը, որն օժտված է բավականին արդարադված երկրորդային ազդեցությամբ։ Այս դեպքում հետազոտությունները ուղղվում են այդ երկրորդային հատկության ուղղությամբ։ 80-ական թվականներին պարզվեց, որ հակաադրեներգիկ բետա-ադրենապաշարիչ տեղանյութերը, օրինակ ատենոլոլը, օժտված են նաև հիպոտենզիվ հատկություններով։ Այդ կառուցվածքն օգտագործվեց որպես առաջատար միացություն հակահիպերտենզիվ, սակայն բետա-ադրենապաշարիչ հատկությունների զուրկ տեղանյութերի ստացման համար։ Կրամակալիումը ազդում է բացառապես կալիումական անցուղիների ակտիվացման վրա։ Կրամակալիումը դուք կարող եք տեսնել 3-րդ սլայդի վրա։ Լիդերի բացահայտման համար պետք է իմանալ օրգանիզմում կենսաթիրախ մոլեկուլների կառուցվածքը, որի հետ տեղանյութը պետք է կապվի և փոխազդի։ Սովորաբար դա սպիտակուցն է, ընկալիչ կամ ֆերմենտ, ինչպես նաև TNT և այլն։ Ռենտգենակառուցվածքային վերլուծության և միջուկամագիսական ռեզոնանսի եղանակներով ստացված կենսաթիրախների կառուցվածքների մասին ինֆորմացիան պահվում է հատուկ տեղեկատվական բանկերում, որոնք հասանելի են համացանցով։ Սկրինինգի նոր տեխնոլոգիայով, գերադարձական սկրինինգով կարելի է միաժամանակ և արագ փորձարկել հարյուրական նմուշներից բաղկացած 1000 գրադարան (total screening), ինչի համար ավանդական լաբորատորիաներում կպահանջվեր մի ամբողջ տարի։ Այժմ արդեն սինթեզողները փորձարկումների համար չէին հասցնում ստեղծել նոր միացություններ։ Անհրաժեշտություն առաջացավ ստեղծել օրգանական սինթեզի նոր ուղղություն, որի համար հիմք անցածավ 1991 թվականին կոմբինատորային քիմիայի ստեղծումը։ Կոմբինատորային քիմիայի հիմնական սկզբունքը ողջ կոմբինատորային գրադարանի
ինչը կոմբինատորյան քիմիայի հանգուցային հասկացողությունն է, միաժամանակյա սինդեզ, որ կոչվում է զուգահեռ սինդեզ։ Մեծ կոմբինատոր քիմիան մեծ քանակությամբ ընդհանուր կառուցվածքային միջուկով նմանատիպ մոլեկուլների խառնուրդի սինդեզի կամ համակարգչային մոդելավորումով ստեղծման եղանակ է։ Կոմբինատորյան քիմիան առանձնանում է նրանով, որ մեծ քանակությամբ նույնատիպ ազդանյութերի կառուցվածքային աղյուսիկների building block մասնակցության ռեակցիաները տեղի ունենում զուգահեռ միաժամանակ մեկ կամ մի քանի տարբեր ռեակցիոն անոթներում։ Կոմբինատորային գրադարանը կարճատև ժամանակահատվածում միաժամանակ ընթացող զուգահեռ ռեակցիաների արդյունքում ստացված և որոշակի սկզբունքով ընդդրված մեծ քանակությամբ նյութերն են։ Այս եղանակով սկզբունքորեն բոլոր ռեակցիաները կարելի իրականացնել մի փորձանոթում, որի արդյունքում կարելի է ստանալ 100 նյութից բաղկացած խառնուրդ և կենսակտիվության բացահայտման նպատակով փորձարկում են ոչ թե առանձին միացությունները, ինչպես դասական եղանակում, այլ դրանց խառնուրդները։ Ենթադրենք սինդեզված է 1000 միացունից բաղկացած գրադարան, որոնք բաժանված են 10 հարյուրական խառնուրդներ պարունակող խմբերի։ Կոմբինատորային օրգանական սինդեզը իրագործելու համար մենք A1-ից մինչև A10 նույնանման նյութերը փոխազդում ենք B1-ից մինչև B10 նույնանման նյութերի հետ։ Արդյունքում մենք ստանում ենք, տեսնում ենք առաջի շարքում A1, B1, A1, B2, A1, B3, այնուհետև A2, B1, B1 և այլն, մինչև AM, BN, B1, A10 և այլն։ Այսինքն, մենք ստանանք 100 միացում։ Ներկայում նկարված է, ենթադրենք, մենք ունենք ամենի փոխազդումը որևէ թթվի քլորանիտրիդի հետ։ R1-ը և R2-ը լրիվ տարբեր խմբեր են, խմբավորումներ են, որոնցից յուրական ջուրը 10 է, միացումից մենք ստանանք 100 միացություն, որոնք տարբեր միանից R1-ով և R2-ը, որոնք երեք տարբերվում են միայն R-երով։ Ենթադրենք սինդեզված է 1000 միացունից բաղկացած գրադարան, եթե են գալիճի վրա միաժամանակ փորձարկելիս 100-ական խմբերից բաղկացած 1000 նյութից 1+1-ը ցուցաբերում է ակտիվություն, ապա այն այդ խմբերից մեկում է, այսինքն հետազոտությունների շրջանակը 10 անգամ փոքրանում է 1000-ից հասնելով 100-ի։ 10 փորձարկումով հայտնաբերում է 100-ակում ակտիվ 100-ակը, որոնցից յուրաքանչյուրը բաղկացած է 10 շարքերից, ամեկում 10 նյութ։ Ակտիվ շարքի բացահայտման համար պահանջում է 10 փորձարկում, իսկ այդ շարքի անդամներ 10-ն են։ Հետևաբար ևս 10 փորձարկումից հետո բացահայտում են ակտիվ նյութը, առավելագույնը 31 փորձարկում 1000-ի փոխարեն։ Եթե ընկալի գրադարանի սինթեզը կարելի իրականացնել հատուկ ռեակցիոն բլոկների խորշերում տեղադրված առանձին 100 միկրոփորձանոթներում, որոնց մեջ չափիչ կաթոցիչներով լցվում են ելային նյութերը։ Բլոկներում բոլոր ռեակցիաներն ընդհանրում են նույն պայմաններում և ստացվում է 100 ինդիվիդուալ միացյան խառնուրդ։ Այս եղանակով պինդվազի մակերուտին պեպտիդների բազմապուլ զուգահեռ սինդեզ մեթոդն առաջարկվել է 82 թվականին և հայտնի է Տրոհման եղանակ-Սմիթ մեթոդ անունով։ Պոլիմերային կրողի մակերուտին արգա ֆունկցիոնալ խարսնային խմբերը քիմիապես կապում են ելանյութերին, սովորաբար դրանք էսթերային կամ ամիդային կապեր են, և մշակում են ավելցուկով վերցված ռեակցիան, որպեսզի մինչև վերջ գնա երկրորդ ելանյութի լուծույթով։ Հատիկների տեսքով ստացված դիմերը ֆիլտրում են, լվանում և քիմիական եղանակով անջատում են չփոխազդած ամինաթթուն և կրող վրա ստացված նպատակային միացյան առաջին արգասիկը։ Արգասիկը մտցնում են հաջորդ փուլ։ Տեսնենք ինչպես է կատարվում։ Այստեղ ամեն խումբը կարմիր գույն է, իսկ կարբոքսիում խումբը կապույտ։ Կրողի վրա ձախ կողմում նստեցված է կարբոքսիլ խումբը, որը պետք է բռնի սպիտակուցի ամին խմբի պոչից, իսկ աջ կողմում ամին խումբը, որը պետք է փոխազդի ամինաթթվի կարբոքսիլ խմբի հետ։ Մենք վերցնենք մեկ, ենթադրենք ձախ կողմինը։ Ուրեմն, եթե կրողը իր մեջ պարունակում է այնպիսի խմբեր, որոնք կարող են միանալ ամին խմբի հետ, ապա ամինաթթուն կմիանա իր ամին խմբով և նրա կարբոքսիլ խումբը պոչը բաց կմնա, և նա արդեն հաջորդ ամինաթթվի փոխազդման համար, և այսպես շարունակ կարող է պրոցեսը շարունակվել։ Ներկայում տեսնում եք դուք ռեակցիան, կարբոքսիլ խմբի OH-ը փոխազդելիս առաջանում է
նոր միացություն, որտեղ R-ը եւ M-ը կարող են լինել բազմաթիվ միացություններ եւ մենք ստանանք կոմբինատորային գրադարան։ Ռեակցիան նպատակը դրված ուղղությամբ տանելու համար անհրաժեշտ է պաշարել, մեկուսացնել կարբոքսիլ կամ ամին խմբերը, ինչպես մենք մակարդում ասացինք։ Այս դեպքում նկարագրված է, ինչպես են մեկուսացնում կարբոքսիլ խումբը, այն վերածվում են էստերի, ամին խումբը ացիլացնում են։ Այս դեպքում մենք արդեն ունենք միայն ազատ առաջ դեպքում ամին խումբը, հետևաբար ռեակցիան ստիպված պետք է գնա այդ ուղղությամ։ Ուրեմն կարբոքսիլ խումբը մենք կարկասի միջոցով, պոլիմերային կարկասի միջոցով ամրապնդում ենք սպիտակուցի ամին խումբը թողնելով ազատ հետագա ռեակցիաների համար։ Եթե պոլիմերային կրողը կապի կարբոքսիլ խումբը, ապա պոլիկոնդենսացիա ռեակցիան շարունակվի ամին խմբի մասնակցությամբ եւ հակառակը։ Կոմբինատորային սինթեզի իրականացումը պինդ ֆազի վրա։ Ենթադրենք ABC ամինացությունից պետք է ստանալ պեպտիդների բոլոր հնարավոր 27 համակցությունները։ Դուք գիտեք, որ դրանք մեծ համակցումներ են, դրանք կարող են ABC, AA, ACB եւ այլն։ Այս բոլոր համակցումները կազմում են մոտ 27 հատ։ Այդ նպատակով պինդ պոլիմերային կրողը բաժանում է 3 հավասար մասերի եւ յուրաքանչյուր մասը մշակում են ABC ամինացություններից որևէ մեկի ուժիտով։ Ամինացությունները որևէ ֆունկցիոնալ խմբի միջոցով քիմիապես կապվում են պոլիմերի մակերույթին։ Մենք ունենանք խառնուրդ, որոնցից պոլիմերը միացված է մի դեպքում A ամինացությունը, մի դեպքում B, մի դեպքում C։ Մանրամաս տեսնենք, թե ինչպես է այդ կադարվում։ Վերևում դուք տեսնում եք P պոլիմերային կրողն է դա, որը բաժանում ենք 3 մասի եւ ամեն մասի վրա ավելացնում ենք մի դեպքում A ամինացություն, մյուս դեպքում B, մյուս դեպքում C։ Մենք ստանում ենք PA, PB, PC միացությունները միացված կրողի վրա։ Այդ խառնում ենք իրար, ներքևում միջակ շրջանակի մեջ է դրված, այդ խառնուրդը խառնում ենք իրար եւ բաժանում ենք 3 մասի։ Մի մասի վրա ավելացնում ենք A ամինացություն, մյուս մասի B, մյուս մասի C։ Եթե մենք ունենք այդ նշված խառնուրդը PA, PB, PC, A-ի հետ փոխազդելիս մենք համբացար հանապատասխանաբար կստանանք PAA, PBA, PCA։ Երկրորդ դեպքում, երբ B-ն ենք ավելացնում, կստանանք PAB, PBB, PCB եւ այլն։ Այսօր մենք ունենանք արդեն ստացված 9 հատ դիպեպտիդ, որից հետո դրանք նորից խառնում ենք իրար, նորից բաժանում ենք հավասար մասերի, ամբողջ խառնուրդի վրա նորից ավելացնում ենք մի դեպքում A ամինացություն, մյուս դեպքում B, երրորդ դեպքում C ամինացություն։ Եվ մենք ստանանք այսպեսով բոլոր հնարավոր ամինացությունները, հաստորեն 27 ամինացություն 3 շարքով, յուրաքանչյուր շարքում 9-ական միացություն։ Դրանք ուրեմն նորից, ինչպես ասեցի, խառնենք, ստանում ենք 9 փուլերի արդյունքում ստացում ենք 27 տրիպեպտիդ 3 խառնուրդ 9-ական արգասիկով, որոնք դասական եղանակով, որը հայտնի է Mayfield-ի անունով, այն առաջարկվել է 62 թվականին, առանձին ստանալու համար կպահանջվեր 81 փուլ։ Ընդամենը 3 փորձարկումով կարելի է պարզել, թե 9-ական միացում պարունակող վեշնական 3 խմբերից որն է ակտիվ նյութը եւ եւս 9 փորձարկումից հետո բացահայտում են այն։ Բազմաթիվ կոմբինատորային գրադարաններ ստեղծում են ելանյութ աուսիգին, որը կոչվում են building block, որին անվանում են template, դա կոչվում է մոդել, նմուշ կամ շաբլոն հաջորդական միացումների եղանակով։ Template-ը ունի հաստատուն բազային կառուցված եւ մի քանի ֆունկցիոնալ խմբեր, որոնց շնորհիվ սինթեզի տարբեր փուլերում հաջորդաբար փոխազդում են այլ building block-ների հետ։ Template-ը եւ առաջին մագարտակի միջանկյալ արգասիկները սովորաբար դասական եղանակով ստանում են մեծ քանակությամբ 10-ից 100 գրամ, իսկ հետո իրականացում են զուգահեռ սինթեզ։ Բազմափուլային կոմբինատորային սինթեզը template-ը փոխազդում են ABC նյութերի հետ հաջորդական փուլերի աուսիգները, մենք ստանանք առաջին մագարտակի TA, միջանկյալ մագարտակի 10 նյութեր, TAB,
որը երկրորդ մագարտակում կփոխազդի հաջորդ նյութի համար, երրորդում մյուս։ Մենք ստանանք 1000 նյութից բաղկացած գրադարան, հաջորդ փուլի վրա մենք կտեսնենք ավելի բարձ ձևով։ Այստեղ դերն է տեմպլեյթի կիրառումը կոմբինատորային գրադարանի ստեղծման համար։ Տեմպլեյթը, դա ասացինք, նախանյութն է, ելանյութը, որը ստացվում է սինթետիկ ճանապարհով բավական մեծ քանակությամբ, որից հետո մակրելցոդոն նրան միացնում ենք A1-ից A10 միանման միացություններ տարբեր ֆունկցիոնալ խմբերով։ Մենք ստանանք դե A1-ից դե 10 միացություններ, 10 հատ ընդհանուր, որից հետո մենք ավելացնում ենք մակրելցոդոն B1-ից B10 նոր միացություններ, նույն տիպի միացություններ տարբեր ֆունկցիոնալ խմբերով, մենք ստանում ենք T1, B1-ից մինչև T10, B10, 100 միացություն, որից հետո երբ այդ նույն խառնուշտի վրա մենք ասում ենք C1-ից C10 միացություններ, մենք ստանանք 1000 խառնուշտից բաղկացած կոմբինատորային գրադարան։ Այստեղ տեմպլեյթի դերը կատարում է առաջին միացությունը, որի մեջ շրջանակի մեջ են առնված 3 ֆունկցիոնալ խմբեր, որտեղ այս տեմպլեյթը կարող է փոխազդեցության մեջ մտնել 3 ֆունկցիոնալ խմբերի հետ, բայց մեզ պետք է որ նա մտնի ամին խմբի կողմից, դրա համար այն մյուս ֆունկցիոնալ խմբերը մենք մեկուսացնում ենք ինչ-որ մի եղանակով, որպեսզի նրանք չմտնեն ռեակցիայի մեջ և չխանգարեն մեր մտածված ռեակցիայի ընթացքը։ Առաջին փուլում մենք ստանում ենք տեմպլեյթ ան 10 մոլեկուլից բաղկացած, որտեղ սլակի վրա դուք տեսնում եք, որ R1C աշոն 10 հատ է R1-ից կախված, տարբեր R1-ների դեպքում մենք ստանում ենք 10 միացում, որից հետո մենք ազատում ենք ֆենոլային OH խմբի հաշը մեկուսացումից, որտեղ հաջորդ փուլը պետք է գնա այդ կողմից, և սլակի վրա մենք տեսնում ենք R2 OH էլի 10 P միացություն, որը միանում է ֆենոլային OH-ի կողմից և առաջանում է արդեն 100 միացում, իսկ վերջին ֆունկցիոնալ խումբը հետերոցիկլի ազոտի մոդի ջրածինը ազատելուց հետո հաջորդ փուլում փոխազդի այն, և մենք ստանանք 1000 մոլեկուլից բաղկացած գրադարան։ Ելանյութի սինթեզի և առաջին մագարտակի միջանգյալ նյութի վերածվելու համար պահանջվում է որոշ ֆունկցիոնալ խմբերի մեկուսիչներ, ինչպես ես ասացի, պետք է մեկուսացնել որոշ ֆունկցիոնալ խմբեր, որոնք կանխում են անիմաստ և վաղաժամ ռեակցիաները։ Դուք տեսնում եք և սխեմատիկ և իրական փորձեր, ուրեմն տեմպլեյթը փոխազդում ամեկ A10-ի հետ, ինչպես նոր մեր կառուցվածքում մենք նշեցինք, սրանք համապատասխանում իրար դեմ, առաջանում է վերջում 1000 միացում, այստեղ դա վերջում 1000 միացում, այսինքն այստեղ տեմպլեյթի դերը տանում է այս կառուցվածքը։ Կոմբինատորային քիմիային բացակայում են դասական թորման վերաբերասման և այլ ֆիզիկական ու քիմիական մեթոդներ։ Խստորեն սահմանված է փուլերի հերթականությունը։ Կոմբինատորային քիմիայի առաջին փուլում պահանջվում են յուրահատուկ պայմաններ, մետաակոմպլեքսային կատալիզատորներ, ֆունկցիոնալ խմբերի մեկուսիչներ, որոնք որոշ խմբերի թույլ չեն տալիս վաղաժամ մասնակցել ռեակցիաներին։ Պաշտպանիչ խմբերը պետք է հեռացնել խիստ հաջորդականությամբ հաջորդ փուլին նախապատրաստվելու համար։ Կոմբինատորային քիմիան նոր տեղերի որոշումը դարձնում է առավել նպատակադրված, կրճատում է անհեռանկարային նյութերի ուրացած ժամանակն ու միջոցները։ Կոմբինատորային սինթեզը զուգակցված գերարտադրողական սկրինինգի տեխնոլոգիայի հետ մեծացնում է բարձրարդյունավետ տեղերի ստացման հնարավորությունները, սակայն չի կրճատում հնդրված ակտիվ նյութերի փորձարկման ողջ կոմպլեքսի իրականացման ժամանակը։ Այսինքն, նյութի ակտիվությունը պարզելուց հետո, որ մենք տեսանք, որ կատարում է հեշտ ձևով, սկրինինգի փուլում իրականացվում են նաև այլ կարևոր փորձարկումներ, ստուգում են տեղի կարևորագույն հատկանիշներից մյուսը, անվտանգությունը, որոշում են խելամիտ տեղաձևերն ու տեղաչափերը, անհամատեղությունը, տարբեր տեղանյութեր և սննդեր և այլն։ Նորի մոլեկուլային կենսաբանության և գենային տեխնոլոգիաների առաջընթացի բացահայտվել են բազմաթիվ հիվանդությունների առաջացման և զարգացման մոլեկուլային մեխանիզմները, ինչպես նաև գեների կառուցվածքը։ Իմանալով տեղ թիրախ փոխազդեցության մոլեկուլային սկզբունքները, կարելի է փորձել նոր տեղերի ստեղծման հիմնախնդրի լուծումը սկսել հակառակ ծայրից, այսինքն տարաբնույթ մոլեկուլների
սինթեզ եւ փորձարկումների փոխարեն տեսակարարորեն կանխատեսել անհրաժեշտ կառուցվածքների մոդելը եւ հետո նոր սկսել դրանց նպատակադրված սինթեզն ու փորձարկումը։ Ներգաղթյալ տեղանքյուրի սինթեզմեն նախապես դրանց նպատակադրված ակտիվության մասին 90%-ով համոզված լինելուց հետո նախապես որոշակի կենսակտիվությամբ օժտված մոլեկուլային մոդելների կառուցումը տեղի ռացիոնալ կառուցումը տեղարտադրության ապագան։ Կարոտա ռացիոնալ տրակ դիզայն վերջում դրված է գերակայությունը կարող ընդառնալ։ Եթե նախկինում կառուցվածքի անվան տակ նեգատիվ ունեին մոլեկուլի երկչափ կառուցվածքի ինֆորմացիան, ինչպես դուք տեսակ դա մորֆինի օրինակի վրա, ապա այժմ տեղերի հայտնաբերման տրամաբանության մեջ ներառվում է դրա երկչափ 3D կառուցվածքը էլեկտրոնային բաշխումը մոլեկուլի տարածքում, այսինքն նախքան սինթեզ եւ կենսափորձարկումը կանխագուշակում է ցանկալի տեղաբանական արդյունքով մոլեկուլի անհրաժեշտ մոդելը։ Այժմ օրգանիզմում տարբեր կենսաբանական պրոցեսներին մասնակցող սպիտակուցները կարելի անջատել մաքուր վիճակում եւ դրանց հիման վրա ստեղծել թեստային համակարգեր, թիրախներ, որոնց օգնությամբ մոլեկուլային մակարդակով արագ բացահայտվում են միացյուների որոշակի կենսակտիվությունը բջջային ընկալիչների դրանց ընդրողական փոխազդեցության արդյունքում։ Նկարում դուք տեսնում եք ռեցեպտերի եւ սուբստրատի փոխազդեցությունը, ընկալիչի եւ տեղանյութի փոխազդեցությունը պետք է լինի կոմպլեմենտար ներդաշնակ։ Այստեղ դուք տեսնում եք ներդաշնակության օրինակներ, երբ կաբող կերպանիկում բիոմակրոմոլեկուլի կաբող կերպանիկում տեղանյութը ինչպես է հարմարվում, նա կոմպլեմենտար է ներդաշնակ, նա կարող է մտնել այնտեղ, մտնելուց հետո կարողանալ փոխազդեցություններ, թե ինչպիսի փոխազդեցություն դա իրոք որոշվի, նա կարող է մերուզած կողմը թողել, հակառակ կողմը կամ հանցանալ անտագոնիստացին մնալ մեջ եւ դուրս գալ։ Երեքն էլ օգտագործում են բժշկության մեջ կախված պայմաններից, նույնիսկ անտագոնիզմը, որտեւ մտնելուց հետո նա պետք է ոչ թե կովալենտ կաբերով կապվեն ընկալիչի հետ, այլ ոչ կովալենտ, այսինքն վան դեր վալսյան, ճրազանային եւ այլ, որովհետեւ նրանց դուրս գալը հեշտանա։ Եթե նրանց դուրս գալը բավականին դժվարն է, ապա այդպես միացությունը օգտագործում են հատկապես ներշնջակային թմրացման ժամանակ, երբ պետք է երկարատև թմրեցում վիրատություն վերջացնելու համար։ Հաջորդ օրինակում դուք տեսնում եք ռետինոլի մոլեկուլը իր ռեցեպտերի ընկալիչի մեջ։ Նա համընկել է նրա հետ, հետևաբար նա այնտեղ ընկալվում է եւ կարող է կատարել իր ազդեցությունը, ինչպես ասացին, կամ հրագամ կամ բացակայ։ Այստեղ սխեմատիկ ցույց է տրված ընկալիչը ինչպիսին է։ Ացետիլխոլինի ընկալիչը։ Ես տեսնում եք ացետիլխոլինը նստած ընկալիչի վրա եւ այն ուժերը, որոնք պահում են, դրանք իոնական ուժերն են, վան դեր վալսյան ուժերն, ջրածնական կապերը։ Եթե լինեն կովալենտ կապեր, ընկալիչի վրա նստած էլ կմնա։ Իհարկե դա էլ օգտագործի բժշկության մեջ, բայց ավելի լավ անջատը, որովհետեւ ավելի շատ օգտագործի նրա ազդեցությունը եւ նրա դուրս գալը ընկալիչից։ Կոմբինատորյան քիմիայի հետ ուղղընթաց զարգանում նաև մեկ այլ կարևոր նորագույն ուղղություն՝ սուպրամոլեկուլային քիմիան։ Կոլբային բազմաթիվ ազդանշանների խառնուրդում միաժամանակ ընթացող մի քանի ռեակցիաների պայմաններում բարդ մոլեկուլների զդումն է։ Հավանական է, որ այս էքսպոնենտային հաջող բնագավառի զարգացումը կազդի նաև քիմիայի մյուս ուղղությունների վրա։ Տեղագիտության բնագավառում 21-րդ դարի այս նվաճումները անշուշտ հզոր հիմք են ստեղծում քիմիական սինթեզի բնագավառում նոր մոտեցումներ մշակման ուղղությամբ, անհավատալի չափով մեծացնելով սինթեզվող նյութի սպասվելիք ակտիվության հավանականությունը։ Այսօր նշված է գերակայությունը, որից կարող եք օգտվել այս թեմայի ծանոթանալու համար։ Շնորհակալություն։